Ֆեյսբուքյան օգտատեր Անի Ավետիսյանը իր Ֆեյսբուքյան էջում գրել է. «Մամ, արի գնանք մամայի մոտ, քեզ կարմիր վայրի վարդեր», նա խոստացավ ու հեռացավ. 2002 թվականի մայիսի 23-ին Արցախի Մարտակերտի շրջանի Հորաթաղ գյուղում Կուլիջանյանների ընտանիքում ծնվեց միակ երեխան՝ Գևորգը։ Ակտիվ աշխույժ կազմակերպված երեխա էր Գևորգը։ Շտապում էր ամեն բան տեղավորվել օրվա մեջ, անընդհատ կրկնում էր. «Օրը պրծավ». Համարային ածակուրդներին գնում էր տատիկին տուն, Էջմիածին, որ իր և տատիկի ծնունդը նշեին։ Ու երբ Գևորգը 6 տարեկան էր կրկին եկել էր ծնունդը նշելու, մարիկ նավտովը թալից մահացավ։ Ինքը հենց այդ պահից տղան հասունացավ, գիտակցեց, թե ինչ է կատարվել ու չլացեց, մայրիկ ինչ ուզեց։ Մորաքրոջ հետ մի մեծ քայլ արեց և 8 տարեկանում նրան «մամ» ասեց։ Իսկ 16 տարեկանում կորցրեց հորը, շատ էր սիրում կարմիր վարդեր նվիրել, ասում էր ծաղիկը պետք է կարմիր լինի ու վարդ։ Ամեն շաբաթ կիրակի առավոտյան փայտը կոտրում էր ու մորաքրոջն ասում՝ «մամ, արի գնանք մամայի մոտ», ու ետդարձի ճանապարհին տեսնելով կարմիր կակաշները հիանում էր դրանցով, ձեռքերը պարզում վեր ու վազում անհոգ մանկան նման։ Գևորգը տատիկի տունը շենացրեց, քարը քարին դրեց, ծառու ծաղիկ տնկեց, ամեն բան անում էր մեծ ոգևորությամբ, դպրոցում բոլորն իրեն սիրում էին։ 14 տարեկանում դպրոցի զուգահեռ ընդունվեց երկրապահ, այնտեղ կրտսեր սերժանտի կոչում ստացավ։ Հաճախում է շախմատի, բայց քանի որ ակտիվ կյանք էր սիրում, սկսեց զբաղվել սպորտով։ Բազմաթիվ հաջողություններ էր հասել, առաջին և երկրորդ հորիզոնականները զբաղեցնելով։ Սիրում էր ոտքով երկար քայլել, ամենտեղ ոտքով էր գնում, սիրում էր ամեն բան ինքնուրույն այնել և օգնության չէր դիմում։ Շատ նպատակներ ուներ, սիրահարված էր ընկերուհի ուներ։ 2020 թվականի հուլիսի 9-ին գնաց բանակ։ Մորաքրոշն ասաց՝ 2 տարի է կծառայեմ կգամ ու այսուհետ տանը միայն ես կաշխատեմ։ Ծառայության սկզբում Մարտունի 3-ում էր, հետո Ստեփանակերտում։ Դեռ մի քանի ամսվա ծառայող է, երբ սկսվեց պատերազմը։ Ընտանիքին հանգստացնում էր, թե ամեն բան ապահով է, իրենք նորակոչիկ են, ոչ մի վտանգ չկա, բայց իրականում սկզբի օրերից էլ մասնակցել էին մարտերին։ Հրետանավոր էր Գևորգը։ Իրեն զորքը միացրել էր կամավորներին ու նացել էին Շուշին պաշտպանելու։ Հոկտեմբերի 31-ին վերջին անգամ խոսեց մորաքրոջ հետ, ասաց, որ լավ է, ամեն ինչ նորմալ է, անհանգստանալու կարիք չկա։ Հետո զանգել է ընկերներին խնդրել, որ տան փայտը կոտրային ու ընտանիքին լավ նայեին։ Նոյեմբերի 1-ին Գևորգը մահացավ, նա հիմա իր ծնողների տակ կրկում է։ Մի մայրիկին թողեց կարոտով ու գնաց կարոտած մոր մոտ։ Իր սիրելի կարմիր կակաշների դաշտում հիմա Գևորգն է ննջում։ Նա հավեր շսկում է հայոց սահմանները և մի օր հաստատ իր սիրելի կարմիր վարդերով տուն է գալու։ Փառք քեզ, Գևորգ Ուլիջան, ճանաչենք մեր հերոսներին։ Ելակետ լրատվականի անձնակազմը ցավակցում է հերոսի ընտանիքի անդամներին, հարազատներին և ընկերներին։